եք ինձ ասել, ինչ էր Քաջնազարի կնոջ անունը։ Ոստիան։ Այս երևակայական կախարդը հսկում էր Թումանյանի թանգարանի մութ ու լուս աշխարհ սրահը։ Կախարդի հանելուկները գուշակելուց հետո փոքրիկները դիտեցին ձախորդ Փանոսը անիմացիոն ֆիլմը։ Հեքիաթային աշխարհ առաջինը մտան Նարեկ և Սարին Գիրիկյանները և երեխաների զարգացման միջազգային կենտրոնի սաները։ Ես ուզեցի Սարինի և Նարեկի համար տաս լինի, միջոց մլինի, գնայցեք ինչ կարող ենք անել, որ ընտանուր առմամբ երեխաներին հաջելի մի նոր մոդեցումը մատուցենք։ Թանգարանի տնօրենի խոսքով 3D տեխնոլոգիաներով կահավորված սրահը շատ այցելուներ կունենա։ Անիմացիոն հեքիաթների աշխարհ մուտք գործելու համար 100 դրամ է հարկավոր։ Տոմսերի վաճառքից գոյացած գումարը կփոխանցվի Նվիրիր կյանք հիմնադրամին։ Սա շատ մեծ նպաստ կբերի ոչ միայն թանգարանին, այլ նաև այն գիտակցությանը, որ նման սրահ այցելելով մենք նաև օգնում ենք ուրիշներին։ Սրահը կահավորելու և սարքավորումներ ձեռք բերելու համար Գիրիկյան ընտանիքը հանգանակել է $10,000. Ռալֆ Գիրիկյանը վստահ է, հեքիաթը պետք է ապրի յուրաքանչյուր հայի ընտանիքում։ Ձախորդ Փանոսից բացի առաջիկայում երեխաները կդիտեն ամենայն հայոց բանաստեղծի այլ հեքիաթների անիմացիոն տարբերակներ։ Լուիզա Սուքեսյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։